Նախ դեպի Բավարարտանող միջպետական ճանապարհի վիճակը ներկայացնեմ։ Նշեմ, որ Հայաստան ներկրվող ապրանքների մեծ մասն անցնում է այս ճանապարհով, այն բանից հետո, երբ Լոռու մարզում դեպի Վրաստան տանող միջպետական ճանապարհը փլուզվեց, ծանր մեքենաների հոսքն ուղղվեց դեպի Բավարարի մաքսակետ։ Ճանապարհի մեծ մասը դարձել է անանցանելի։ Փոսերն այնքան շատ են, որ նույնիսկ շրջանցելն է դժվար։ Ինչպես ասաց Աշոսկի ճանշինի ճանապարհաշինարար Վարդան Մովսիսյանը, կարկատելու տեղ այլևս չկա։ Գոյություն ունեցող չափորոշիչները արդեն վաղուց են սպառել։ Արդեն ճանապարհի վիճի դիմանը փոսային օրոգմանը։ Ընդհանրապես, եթե 2%-ից ավել է քայքայված, փոսային օրոգում չի թույլատրվում, բայց այսան 3 կիլոմետր։ 2%-ը հիմա։ Հիմա մոտավորապես արդեն 15%-ից ավել փոսային եմ կատարում։ 15%-ից ավել ես տատվածներին փոսային եմ արել։ Այս ճանապարհով այսօր Բավարարին հասել մի շարք պաշտոնյաներ, նաև հյուրեր Արգենտինայից, Հայաստան համահայկական հիմնադրամի բարերարներ, փոխվարչապետն ու մարզային իշխանությունները։ Փոխվարչապետ Արմեն Գևորգյանին հարցրի, թե որպես միջպետական նշանակություն ունեցող ճանապարհ հիմնանորոգման համար արդյոք միջոցներ չեն նախատեսվում, մինչև կկառուցվի հյուսիս հարավ ավտոմայրուղու Բավարարի հատվածը։ 2014 թվականի ճանապարհաշինարարական բոլոր ծրագրերը պետական բյուջեով նախատեսված են։ Եթե լրացուցիչ հնարավորություններ լինի, կառավարությունը դրա մասին լրացուցիչ կտեղեկացնի։ Բավարարի նորակառույց համայնքային կենտրոնի մոտ հավաքված գյուղացիները դժգոհելու բավականին առիթ ունեին։ Վերջիններիս հիմնական խնդիրը կապված է իրենց հողամասերի հետ։ Նշեմ, որ Բավարարից մոտ 120 հեկտար հողատարած գտնվում է հայ-վրացական սահմանային գոտում։ Ինչպես ասացին գյուղացիները, հող ունեն ու չունեն։ Դրական լուծում չկա, 4 տարի ենց մենք մի գրամ խոտ չենք բերում, այդ տարածքում ունենք 150-200 հեկտար ունենք սամանի վրա, այդ մյուս բաժնեք, այդ սառների մոտն է, այդ տրոցքը, այդ 42-ը, ու չկա, պատասխան չկա, հողի հարգը ուզում, բայց հողը չես դու օգտվում այդ հողից, եկամուն չունես։ Ոնց է հողի հարգը տաս։ Այսինքն հող ունեք ու չունեք։ Ունենք, բայց մերը չէ։ Մեծ սխաբաժին է հասել, հիմնական վարելա հողը, մնացել է սամանում։ Վրաստանի տարածքում։ Ու՞ չեք կարողանում մշակել որևէ բան անել։ Մշակել, երբ գրամ մոտենամ որ մշակեմ։ 3 տարի ամբողջությամբ այդ խնդրի մեջ ենք։ Ամբողջությամբ, որովհետև 3 տարի առաջ դե հենց կարողանում ենք հնձել։ Իսկ արդեն 3 տարի բացարձակ ոչ հնձել ենք, ոչ էլ մոդեցել ենք այդ հողերին։ Նաև մենք այդ հողերի համար հարգեր ենք վճարում։ Մենք չենք օգտագործում բայց այդ հողերը։ Բավարարի հողատարածքների շուրջ ծակած խնդրի վերաբերյալ առավել քան հետաքրքիր էր փոխվարչապետ Արմեն Գևորգյանի պատասխանը։ Նմանատիպ խնդիր չկա։ Մի քանի տարի առաջ այս խնդրի շուրջ միջգերատեսչական հանձնաժողով ձևավորվեց հայկական ու վրացական կողմից, հասել էին գյուղ չափումներ արել։ Դրանից հետո սայլը տեղից դեռ չի շարժվել։